Լովա Եղիազարյանն իր Facebook-ի էջում գրել է. Եթե տեսնենք, այդ մանդատները որևէ օգուտ չեն տալիս, այդ մանդատները պատրելու ենք, ելնենք փողոց, հայտարարում է Իշխան Սաղաթելյանը։ Նախ դուք մանդատ պատրող չեք, Քոչարյանի փողերով հազիվ եք մի քանի մանդատ ձեռք գցել։ Երկրորդ, գնում ես փողոց, որ ինչ անես, ոստիկան տեսնելիս դիեզերական արագությամբ նորից փախչես, հասկանալ է պետք, որ ձեր պարը վերջացել է, պարբաշին էլ ձախողել։ Յոլա գնացեք, մինչև քոքը մաշեցում, ինչպես կասեք, ձեր հավատարիմ հանցագիցը։ Պատիվ ունեմ Դաշինքի ղեկավար, հայրենիք կուսակցության նախագահ, ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը դատի կտա պաշտպանության նախկին փոխնախարար գեներալ լեյտենանտ Գագիկ Մելքոնյանին։ Երեք հանրային հեռուստաընկերության եթերում Պետրոս Ղազարյանի հարցերին էր պատասխանում 1983-ից 1988 թվականներին Էջմիածնի շրջանի Հացաշեն գյուղի կացնամթերքային համալիրում աշխատանքային գործունեություն ծավալած, հետագայում 96-ից 2008 թվականներին ընդհատումներով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի թիկունքի գծով տեղակալ աշխատած, 2000 թվականին գեներալ-մայորի, ապա 2003-ին գեներալ-լեյտենանտի կոչում ստացած Գուրգեն Գագիկ Մելքոնյանը։ Սունյանձի բազմաթիվ մտազեղումների ընթացքում հնչել են նաև մտքեր Արթուր Վանեցյանի վերաբերյալ։ Մասնավորապես այդ անձը արտաբերել է, թե Վանեցյանը գնաց ու փախավ, գնալն ու հետ գալը մեկ եղավ, գնացին հասան ենտեղ, զենքերը հավաքեցին, գիտեին, որ ենտեղ անտեր թափած լիքը զենքեր կային, հավաքեցին, բերեցին Հայաստան, իրանց նպատակը գնալ զենք բերելն էր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով ԱԺ պատգամավոր դառնալն անգամ չի ազատում գեներալի ուսադիրներ կրող անձին մտածել խոսելուց առաջ և հաշիվ տալ իրեն արտահայտած մտքերի համար։ Արդեն նախապատրաստվում են նշված ակնհայտ զրպարտչական արտահայտությունները հերքելու, պատճառած բարոյական վնասը փոխհատուցելու պահանջով քաղաքացիական հայցը։ Կհանդիպենք դատարանում, ասվում է Վանեցյանի փաստաբան Լուսինե Սահակյանի տարածած հայտարարությունում։ Նյութի աղբյուրը այսօր է ԵՄ։ Օդից առկախված հարցեր կան։ Քոչարյանը միգուցե չցանկացավ առերեսվել այն մարդկանց հետ, ում հետ նախկինում խնդիրներ է ունեցել։ Նա մանդատից հրաժարվեց, քանի որ ազգային ժողովում գուցե իրեն հարցեր ուղղվեին, որոնց պատասխանը դժվար թե կարողանար հրապարակային տալ։ Ֆակտոր ԵՄ-ի հետ զրույցում այս մասին նշեց ԱԺ-ի իմ քայլը խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանը։ Գոր Միքայելյանն իր Facebook-ի էջում գրել է. Ռոբերտ Ցուկյասյանի ձերբակալման իրավաչափության և կալանավորման վերաբերյալ դատական նիստն ավարտվեց։ Որոշման հրապարակումը նշանակված է վաղը ժամը 12:00-ին։ Քիչ անց կներկայացնեմ այն դատավարական խնդիրը, որի պատճառով դատարանը նույնիսկ մեծ ցանկության դեպքում չի կարող բավարարել կալանավորման միջնորդությունը։ Ավելի ուշ ներկայացրեց վերոնշյալ հանգամանքները։ Այս հարցը այնքան է քննարկվել, որ արդեն ոչ իրավաբաններն էլ գիտեն, որ առանց մեղադրանք առաջադրելու հնարավոր չէ անձին կալանավորելու միջնորդություն ներկայացնել։ Ամեն անգամ վարույթն իրականացնող մարմինը փորձում է հիմնավորել, որ դա հնարավոր է, բայց ամեն անգամ դատարանները հաստատում են, որ առանց մեղադրանք առաջադրելու անձին կալանավորելու միջնորդությունը ենթակա է մերժման։ Ռոբերտ Ցուկյասյանին կալանավորելու միջնորդությունը ներկայացվել է առանց նրան մեղադրանք առաջադրելու, և դատավոր Վաչե Մարկարյանը նույնիսկ մեծ ցանկության դեպքում այլ տարբերակ չունի, քան մերժել կալանավորման միջնորդությունը։ Մնացած անհիմն հանգամանքները ներկայացնել այլևս անիմաստ են համարում։ Media News Site-ը գրում է. Media Lab-ի հարցերին պատասխանում է քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանը։ Պարոն Սաֆարյան, Պուտին-Ալիև հանդիպումից ինչ կարևոր կետեր կառանձնացնեք։ Պատասխան. Հանդիպումից առաջ Ադրբեջանը երասխում լարելով սահմանային իրավիճակը փորձեց օրակարգ մտցնել իրեն հուզող հարցերը, որոնց մեջ մտնում էին միջանցքի սահմանազատման և այլ խնդիրներ։ Սակայն տեսանելի էր, որ հանդիպման հրապարակային մասից սկսած ու արդյունքների մասով ամփոփված Ադրբեջանն ուրախանալու առիթներ այդքան էլ չունի, որովհետև անգամ ադրբեջանական մամուլում խոսվում է այն մասին, որ քննարկել են տնտեսական համագործակցության Ռուսաստան-Ադրբեջան-Իրան երկաթուղային ծրագրի մասին և այլն։ Իսկ այն մասին, ինչ Ադրբեջանն ուզում էր լսել, այդ մասին որևէ անդրադարձ չկա, ինչը նշանակում է, որ Ալիևը ըստ էության հաջողություն չի ունեցել, որովհետև երասխի թեժացումով նա փորձում էր հասկացնել, որ եթե Ռուսաստանն ուզում է, որ Նախիջևան, Երասք, Երևան, Գյումրի, Թբիլիսի, Ղազախ, Բաքու, Դերբենդ գիծը գործարկվի, ապա ինքը նույնպես ակնկալում է, որ իր
պահանջները կատարվեն։ Բայց նկատելի է, որ հանդիպման արդյունքներն այդքան էլ ոգևորիչ չեն կարող լինել Ադրբեջանի համար։ Հարց. Այսքանից հետո երասխում կամ սահմանային մյուս հատվածներում Ադրբեջանն իրավիճակը չի լարելու, թե ընդհակառակը, քանի որ ինչպես նշում եք, ուրախանալու առիթներ չունի հանդիպումից։ Պատասխան. Չեմ կարող միանշանակ ասել, բայց եթե դժգոհ է, որ չի հասել իր օրակարգին, ապա լարվածության նոր օջախներ է ստեղծելու։ Բայց ես ուղղակի ասում եմ, որ Ալիևին չհաջողվեց այս անգամ էլ օրակարգ բերել այն խնդիրները, որոնք ուզում էր տեսնել Պուտինի հետ քննարկման հարթակում։ Հարց. Պարոն Սաֆարյան, իսկ ինչու չի հաջողել, որովհետև Ալիևի համար օրակարգային հարցերը ձեռնտու չեն Պուտինին, թե պատճառն այլ է։ Պատասխան. Ադրբեջանի ոչ բոլոր առաջարկներն են ձեռնտու Մոսկվային։ Իհարկե այնպես էլ չէ, որ Մոսկվայի պատկերացումները Հայաստանի համար շատ ուրախալի են։ Ի վերջո չմոռանանք, որ դեռևս պատերազմից շատ առաջ, երբ Ռուսաստանը նկարագրում է խնդրի կարգավորման իր առաջարկը և իր դերը հակամարտության մեջ, Պուտինը շատ յուրօրինակ բառ է օգտագործել, որ ինքը պետք է հավասարակշռի հակամարտության կողմերի ռազմավարական շահերը։ Սա անբացատրելի վտանգավոր և ճկուն արտահայտություն է։ Կոնֆլիկտների լուծման մեջ նման բան չկա, որ խաղաղապահ կողմը ոչ թե խաղաղություն պահպանի, այլ կողմերի ռազմավարական շահերը հավասարակշռի։ Հիմա Ռուսաստանը խնդրի կարգավորման այդ իր պատկերացման պրոցեսում բավական լուրջ խնդրի առաջ է կանգնած, որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանը տեսնում է Հայաստանում իր նկատմամբ դժգոհությունների սարսափելի մեծ աճը, և ըստ էության տեսնում է նաև, որ փլուզվում է նաև այն միֆը, որոնք ստեղծվել են Ռուսաստանի կողմից Հայաստանի պաշտպանվածության, հապկի շրջանակներում անվտանգության ապահովման և այլնի մասին։ Հետևաբար չի կարող չափազանց ճնշել Հայաստանին, որովհետև Հայաստանի համար վերջին ամիսներին տեսանելի է այլ ընտրանքային առաջարկը, որը միգուցե Հայաստանի բոլոր խնդիրները չի լուծում, բայց բոլոր դեպքերում մեր երկրի համար փրկողակ է։ Խոսքս Եվրոպական Միության ԱՄՆ-ի դեռևս չամբողջականացված առաջարկությունների փաթեթն է, և 2.6 միլիարդ դոլարի ներդրումը Եվրամիության կողմից այն գումարը չէ, որ դնեն, որպեսզի Ալիևը, Էրդողանը և Պուտինը Սյունիքում միջանցք խաղան։ Ակնհայտ է, որ սա ռազմավարական ներդրում է։ Հետևաբար Պուտինը լավ հասկանում է, որ որքան ինքը սեղմում է Հայաստանին, արևմուտքը գալիս է Հայաստան։ Այս համատեքստում ակնհայտ է, որ Ռուսաստանը ստրատեգիական բալանսի պահպանման խնդիր չի կարող լուծել։ Տեղից արդեն ճաքեր են տալիս նոյեմբերի 9-ի, 10-ի և հունվարի 11-ի պրոցեսները, որովհետև շիկացած երասխով չի կարող երկար գիծն աշխատել, իսկ դա միակ գիծն է, որ այս պահին հնարավոր է արագ վերագործարկել որպես ապաշրջափակման նախագիծ։ Երկրորդ, խաղաղության հաստատման հարցն է, երրակողմ համաձայնություն ստորագրած կողմերը միմյանց վրա ինտենսիվ կրակում են։ Պատահական չէ, որ հենց երասխի դեպքերի օրը Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարարը հանդիպում է Մինսկի խմբի համանախագահների հետ, հետո Ռուսաստանից հայտարարում են, որ ողջունում են ԵՄ-ի կողմից աջակցության առաջարկը, որով Շարլ Միշելը եկել էր Հայաստան։ Բայց ռուսները դա ողջունում են, եթե ԵՄ-ն աջակցի նոյեմբերի 9-ի պրոցեսին։ Դեռևս հարց է, այս պայմանը կընդունվի արևմուտքի կողմից, որովհետև արևմուտքը չի ասել, որ աջակցում է նոյեմբերի 9-ի պրոցեսին։ Այս ամենով պայմանավորված Ռուսաստանը շատ բարդ իրավիճակում է հայտնվել։ Իսկ այս իրավիճակում բավարարել Ալիևի ախորժակը նշանակում էր, որ Ռուսաստանը կորցնում է, եթե անգամ Հայաստանը պաշտոնապես չդնի էլ տարածաշրջանից Ռուսաստանի հեռանալու հարցը, միևնույնն է, Ռուսաստանը կորցնում է, քանի որ արևմուտքն է ուժեղանում Հայաստանում։ Հարց. Եթե ինչպես ասում եք, այս իրավիճակում Ռուսաստանը չի կարող բավարարել Ալիևի ախորժակը, դրա հետևանքները հնարավոր է ավելի սուր ձևով Հայաստանը զգա իր վրա։ Պատասխան. Մենք հետ պատերազմյան վերականգնողական բարդ փուլում ենք գտնվում, որտեղ ուզենք թե չուզենք օբյեկտիվորեն և սուբյեկտիվորեն դեռևս թույլ ենք։ Իսկ այս ժամանակային միջանցքում, այո, Ալիևը փորձելու է տարբեր հնարավոր եղանակներով լարվածության օջախներ ստեղծել և իր օրակարգը պարտադրել։ Հարց. Պարոն Սաֆարյան, համեմատության մեջ Պուտին-Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպումները ինչպես կգնահատեք։ Ասում եք, որ Ալիևն այդ հանդիպումից հետո ուրախանալու առիթներ չունի, իսկ Փաշինյանն ուներ։ Պատասխան. Իրականում երկուսին էլ ասվել է, որ Ռուսաստանը ուզում է պահել այս իրավիճակը։ Հասկացրել է, որ եթե որևէ կողմ չպահպանի այս իրավիճակը, ապա Ռուսաստանի համակրանքը նրա կողմը չի լինի։ Ռուսաստանի անելիքները կախված կլինեն նրանից, թե որքան հնազանդ են հակամարտության կողմերը, և պատահական չէին Ալիևին ուղված այդ գովեստի խոսքերը, որ փողզիջումներ է սարել և այլն։ Իրականում ասում էր, որ կողմերի պահվածքը մինչև հիմա բավարար է գնահատում։ Ռուսաստանը փորձում է երկու կողմերին
հայրենել լարի վրա պահել եւ իր ստրատեգիական բալանսի պահպանումը թույլ չի տալիս խախտել ռազմավարական բալանսը, որն արդեն մի անգամ խախտել է Ադրբեջանի օգտին, ինչին հաջորդեց պատերազմը։ Ռուսաստանը հասկանում է, որ եւս մեկ անգամ այդ բալանսի խախտումը կնշանակի վտանգել այն, ինչին հասել է նոյեմբերի 9-ի 10-ի համաձայնագրով։ Խաղը բավական բարդ է, տևական է լինելու եւ այս անորոշությունը Ռուսաստանը չի ստեղծել, որպեսզի ինքը որևէ կողմի համար մեկ օրում լուծի, որովհետև թույլ տալ, որ հակամարտությունը փակվի, կնշանակի ուղակի խաչքաշել սեփական ռազմավարության վրա։